çıkar. Niye çekeyim seni aki? Ay sen kara indere kahvat. İskinçmez du hayat ve sihir. Ne kari meç? Գեղեցիկ այգու մեջ շրջապատված գույներով դու հիանում ես քայլող սիրահարված զույգերով ու ամեն ինչ լավ ու գլխացավը տել հեջ եթե կարողանաս մտնել նկարի մեջ իսկ հիմա անտառում ես գեղեցիկ ու արևոտ ու կարծես ոչինչ չկա էլ դրանից կարևոր կարող ես այնտեղ ապրել մինչև կյանքիդ վերջ եթե կոմաց ստացվի մտնել նկարի մեջ գեղեցիկ սակու հինքո ձեռքն ապրնել բացվում են ձեր առջև հազարավոր ոսկեզօծ դռներ ու լույսերն են վառվում կապույտ ծովի մեջ ամեն ինչ կոնը եթե մտնես Ուզում ես գտնել ձևը նկարում հայտնվելու գտնել տեղը ամենալավ ամեն ինչից թաքնվելու ու օրագրումդ կգրես եւս մի վերջին edge ես չկարողացա մտնել նկարի մեջ քեզ ճանաչում են բոլորը դու հարգանք ես վայելում քեզ տեսնում դու ոչ մեկին բացի քեզնից հայելում բայց գիշերները մենակ քո սենյակում ցանկություն ես պահում թաքունից երկնքում քո համար տես Մեկը վազում է շնչակտուր դեպի երկինք նայելով իշտ ճանապարհին ամեն ինչ քանդելով ավիրելով նա հավատում է որ կհասնի այն կետին երկնքում որտեղից որ հենց հիմա տես Մեկի մոտ տոնա այսօր մեկին ին հավեսով մեկը խփեց մեկին իվին բայց ուրիշի մերսեդեսով մեկի համար տուն են սարքում մեկի համար ռակ են մաքրում իսկ մեկի համար էլ Նա երկում է շատ լավ բոլորին է ուրախացնում նրա երկելու մեջ այսօր շատ բաներ են լավ ստացվում բայց նա ունի ցանկություն ու անհամբեր են պահին ասպասում երբ երկնքից տես Նրան ոչ ոք չէր հասկանում նա ինչ ուզում դա էր անում ու բժիշկները խառնված պատասխան էին որոնում իսկ նա հանգիստ բարձրացնում էր աչքերը ու ասում տես Նկարում գիշերը Մեկին օգնում են ռուսները մեկին փրկում չինացիկ մեկը լացում է նստած մեկն էլ երբեք չի լացի մեկին կծում են շները մեկին ծեծում է չարհերը իսկ քո նկարում ի՞նչ է Նկարում գիշերը Գլուխը կախ ամպերի մեջ լացում են հրեշտակը իսկ երկնքի ծարերն էր թակում քո հատակը նա ուզում էր փոկեր իր թևերը որ սպիտակ են որովհետև հրեշտակը հիշել էր Նկարում գիշերը Տարինց, այնտեղ, ես երբեք չեմ տեսել գիշեր։